Այո, մենք ընտանիք ենք կազմել եւ ամենքս ունենք մեր դերը։ Երբ որ ես ասում եմ ձեր դերում եղեք, աղջիկներ, դա նշանակում է, որ մի պահ կանգնեք, մտածեք, աշխատանքից տուն եկար, այդ դիրքը, այդ քո պաշտոնը մոռացի, տանը դու քո ամուսնու կինն ես, մի ժամ հատկացրա իրան, կին եղի։ Երեխայիդ մայրն ես, կես ժամ, 40 րոպե երեխային ես հատկացնում, ծնողիդ համար երեխա ես։ Հա, մամ ջան, լսեք իրանց խորհուրդները, հա, պապ ջան, եւ ընդունեք։ Հանեց մի կոնֆետ տվեց, ուտում ուրախանում ենք։ Հանեց գումար տվեց թոշակից, վերցրեք, ուրախացեք, հետո ավելին արեք իրա համար, բայց թող ինքը հիշի, որ դու իրա երեխան ես, դու քո տեղում կմնաս։ Ծնողը երեխային դաստիարակում է։ Տատիկ, պապիկը սիրում են, երես են տալիս թոռնիկներին։ Իսկ երեխան, որպեսզի ճիշտ, լիարժեք, երջանիկ մեծանա, ինչ քեզ ասի, դու պետք է պտտվես դեպի իրան, ասես՝ արևս, սիրում եմ քեզ շատ։ Փոքր ա երեխատ, մի զարգացնող խաղ տուր, թող գնա խաղա։ Միջին տարիքի ա, մի քիչ դաս արա հետը, մի կես ժամ, 40 րոպե հատկացրա, մեծ ա, նստի զրուցի։ Մեզանից ա կախված մեր կյանքը, մեր երջանկությունը, մեր առօրյան։ Հիշեք, ամեն վայրկյան մի կորցրեք ձեր դերը, եղեք ձեր տեղում։ Այդ ժամանակ բոլորը երջանիկ կլինեն, даже тараканы в доме։